խնդիր կարում է նրանում, որ այդ տեղի ունեցած դեպքերից մեկ ամիս առաջ Գավառի գիշերային ակումբում անչափահաս երկու անձիկ վիճաբանել են, թյուրիմբռնում է առաջացել նրանց մեջ, և տարօրինակն այն է, որ պարզաբանումները երկար ժամանակ շարունակվել են. Այդ ընթացքում չափահաստներ են սկսել միջամտել, միմյանցից պարզաբանումներ պահանջել, ըստ էության չի հաջողվել. Եվ ցավը նրանում է, որ այդ մեկ շուրջ մեկ ամիս տեղ ունեցած այդ պարզաբանումներ կոչվածների շրջանակներում տեղի ոստիկանությանը որևէ ինֆորմացիա հայտնի չի եղել, կամ ինգուցը հայտնի անգործության են մատնել, որևէ կանխարգելիչ գործողություններ, միջոցառումներ չեն իրականացվել։ Այն դեպքում, եւ որպես կանոն հայտարարում են, թե ոստիկանությունը տիրապետում է օպերացիա վիճակին, եթե օպերացիա վիճակին տիրապետելիս լինեին, ապա կարող էին եւ միանշանակ էր, որ կկանխեին այս ծանր հետևանքներով այս ողբերգությունը, ինչպես դուք նշեցիք։ Եվ այն, որ ոստիկանական պատնեշը կարողացել են այդ արգելանքը արգելանքից դուրս գալ, մտնել հիվանդանոց եւ այլն, սրանք ըստ էության երկրորդական են, որովհետեւ համապատրաստից է եղել եւ չէին կարող նախատեսել ոստիկանությունը, թե ինչ ուժեր են գալիս եւ այլն եւ այլն, համապատասխան ծառայություն իրականացնող մարդիկ եղել են, առավել ևս հայտնի է, որ հիվանդանոցի ետնամուտքից պատուհանները ջարդելով եւ այլ եւ այլ մուտք են գործել հիվանդասենյակներ։ Համոզված եմ, որ ոստիկանությունը, իրավապահ մարմինները հետ այսու պետք է հատկապես ուշադրություն դարձնեն կանխարգելիչ պրոֆիլակտիկ աշխատանքներին հանցավորության, հանցագործությունների դեմ պայքարում։